Արդեն այսօր եւ փաստորեն ամբողջ օրվա ընթացքում նաեւ աշխարհի տարբեր հայահոց համայնքներում տեղի ունենան հայկական միտինգներ, հավաքներ, որտեղ համայն հայ ժողովուրդը, ես վստահ եմ, մեկ անգամ եւս կվերահաստատի իր վստահության մանդատը Նիկոլ Փաշինյանի վարչախմբին, մեր նոր Հայաստանի Հանրապետության, իսկ ասեի նորագույն պատմության մեջ չլսված, ձերևս չգրանցված նման կառավարության գործունեությանը կհայտարարի իր համաժողովրդական վստահությունը, քանի որ կարծում եմ ամբողջ անկախության վերջի 27 տարիների ընթացքում մենք չենք ունեցել նման կառավարություն, որը 100 օրվա ընթացքում հասցրել է անել շատ ավելին, քան մյուսները, այսպես գումարային բոլորը միասին վերցրած։ Կան դժգոններ, կան մարդիկ, որոնք կասկածում են, կան իհարկե նաև մարդիկ, որոնք գովում են անընդհատ 37 թվի գալու մասին, իհարկե դա մտայնությունները, ընդհակառակը ես ճշտ եի, որ կուզենայի մեկ անգամ ես հաստատել, որ շատ թավշա է մեր այս հեղափոխությունը, այնքան թավշա, որ մի մասն էլ ուղղակի դժգոհություն է հայտնում, որ ամեն ինչ գնում է շատ փափուկ, բայց երևի մեր հենց յուրահատկությունը նրանում է, որ մենք կարողանում ենք այսպես սարքել մեր երկիրը։ Գիտեմ, երկիրը քերած է, երկիրը ունի բազմ դժվարություններ, ես ինքս բազմիցս շեշտել եմ, որ կառավարության անդամներին շնորհավորելիք չկա, զուտ եմ պարզ պատճառով, որ շատ ծանր բեռ են գել իրենց, և իրենք կամավոր մտնելով այդ բեռի տակ ստիպված են լինելու ամեն օր արդարացնել կառավարության մեջ իրենց լինելը։ Եվ շնորհավորելու փոխարեն ես կմաղթեի ուղղակի, որ իրենք միշտ հիշեն, որ այս մանդատը, որը մեկ անգամ ևս մենք այսօր կվերահաստատենք մեր միասնականությամբ, իրենց վստահված է իր սրդե հավատքով, որ այս կառավարությունը վերջի վերջո կդառնա մեր երազների հայրենիքի կերտողը կամ առաջի քարը տնողը, և մենք ազգովի պետք է սատարկ կանգնենք այսօր այս կառավարությանը։ Ես էլի մեկ անգամ ևս իմ անձնական վստահությունն եմ հայտնում Նիկոլ Փաշինյանի կառավարությանը, մեկ անգամ ևս ես հայտարարում եմ, որ ես վերջի վերջո Հայաստանի անկախության 27 տարիների ընթացքում առաջի անգամ լինում եմ, դարել եմ իշխանամետ, և իհարկե կմաղթեմ, որ այն տեսլականը, այն ծրագրերը, որը կապում է Նիկոլ Փաշինյանի կառավարությունը, նոր ընտրություններ, ազատ ընտրություններ, երկիր, որտեղը գերակայի օրենքը, որտեղը գերակայի իրավունքը, որտեղ կունենանք արդարությանը, սկզբունքի իրագործում, այդ բոլորը կարողանա իրագործել։ Միացեք հանրահավաքին, սա իմ կոչն է նաև, և մեր վստահության մանդատը մեկ անգամ ևս հայտնենք Նիկոլ Փաշինյանի կառավարությանը։